լավն ա, չէ՞։ Ոչ կարող է։ Բա Չէի սպասի սենց բան, սա մի հատ մեծ իրադարձություն է մեր կյանքում։ Եղավ, եղավ, ընկեր ջան, դե ձեզ շնորհավորում եմ։ Շնորհակալ ենք։ Անպայման։ Հիմա դե ընկեր Ստալինը չի, ընկեր Խրուշովն ա։ Լավ եղեք։ Դուք գրկվեք, մի հատ ուրախացեք։ Բարի ողջույն, հարգելի հեռուստադիտողներ։ Ձեզ հետ Ուլիսեսի աչքերով հաղորդաշարն է և նրա մշտական վարող Լևսիկ Խերունցը։ Իմ թիկունքում գտնվող այս հսկայական շինությունը ոչ թե բուրժուական պալատ է, որ մոռացել են քանդել, այն կարող է լինել հենց ձեր բնակարանը։ Մեծագույն ընկեր Խրուշովի հրամանով մեր քաղաքում թափ է առնում շինարարական աշխատանքը։ Շատ շուտով բազմաթիվ ընկերներ, բազմաթիվ աշխատավորներ ահա այսպիսի շենքերում կստանան իրենց բնակարանները։ Ի հեճուկս կապիտալիստական Ամերիկայի, որտեղ մարդիկ ամբողջ կյանքում տառապում են և տանջվում են հիպոթեկային լծի տակ։ Իսկ մեզ համար բնակարանների խնդիրը լուծվում է այս կերպ։ Մեզ համար մեր յուրաքանչյուր քաղաքացի պետք է ունենա իր սեփական բնակարանը։ Մեզ համար բնակարանները ոչ թե շահույթ ստանալու միջոց են, այլ մեր ընկերների և մեր համար առաջնահերթ կյանքի իրավունք։ Սիրելի համերկրացիներ, շուտով դուք կտեղափոխվեք այս հրաշալի բնակարանները։ Եվ եթե պատերը բարակ են, ոչինչ, դա օգնում է կարգը պահպանել։ Եվ եթե պատերը թեք են, ոչինչ, մեր հոգիներն են շիտակ։ Եվ ուրեմն, կեցցե Սովետական Միությունը։ Կեցցե ընկեր Խրուշչովը։ Ուրա! Ուրա! Ուրա!